Ամենաառաջերտին պետք է ասեմ, որ հանձինս Մխիթար Մնացականյանի մենք կորցրել ենք մի նշանավոր հայ երաժշտի, կոմպոզիտորի։ Ես շատ ցավում եմ, որ նա պրոֆեսիոնալ հնարավորություն չի ունեցել պրոֆեսիոնալ երաժշտությամբ զբաղվելու, իր մասնագիտությունը ընտրել, բայց այնուամենայնիվ ունենալով աստվածատուր տաղանդ, բացառիկ ընդունակություններ, ստեղծում է հրաշալի երաժշտական օրինակներ, որը ոչ միայն Հայաստանում, այլ ամբողջ աշխարհի հայության շրջանում տարածված է, մեծ սիրով լսում են։ Ես էլ սիրելով նրա ստեղծագործությունները, գնահատելով նրա ստեղծագործությունները, մեծ սիրով զբաղվել եմ նրանց գործիքավորմամբ, հնչեցնելով, և շատ ուրախ պետք է լինեմ նոր ստեղծագործությունների ծնունդին մասնակից լինելու։